Ողջույն Factor TV հյուրը քաղաքագետ Սարո Սարյանն է, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Մինչ ներքաղաքական հարցերը անդրադառնալը կարևոր իրադարձություն տեղի ունեցավ Միացյալ Նահանգների Հայաստանի Հանրապետության ռազմավարական երկխոսություն, որի արդյունքը այն էր, որ ըստ էության տեղի ունենում ռազմավարական երկխոսության մակարդակից անցում ռազմավարական գործընկերության հանձնաժողովի մակարդակ, որը ավելի կոնկրետ ծրագրեր իրականացնելու մասին է, պաշտոնյաներ տարբեր ոլորտների ներգրավում են հանձնաժողովում եւ օրինակ զինված ուժերի բարեփոխումներ, տնտեսական դիվերսիֆիկացիայի առևտրի այլ ոլորտներում գործակցություն, այսինքն կոնկրետացնում են ծրագրերի իրականացումը եւ ոչ միայն զուտ հանդիպում, քննարկում եւ այլն։ Եվ սա տեղի ունենում iPhone-ի, երբ որ Ռուսաստանի Դաշնության փոխարտ գործնախարար Գալուզինը բողոքում է, որ Հայաստանի ՊՆ, ԱԳՆ դրանք այսպես նվազեցրել են իրենց այդ շփումները եւ սա տեղի է ունենում Վրաստանում տեղի ունեցող իրադարձությունների ֆոնին, երբ որ գոյություն ունի Վրաստանի իշխանության վարքագից, որը եթե նույնիսկ ոչ միտումնավոր, ապա իրենց տանում է ռուսական ուղղությամբ եւ արճակատում ակնհայտ է նաեւ արևմուտքի հետ, որովհետեւ ԱՄՆ պատժամիջոցներ էլ մցրեց։ Ինչի այդ գործ ունենք։ Ես շարունակում եմ պնդել, որ կա որոշակի օրակարգ եւ որոշակի ժամանակացույց, եւ մենք ոչ թե գործ ունենք սպոնտան կամ էսպայն ինչ որ ծակած, նոր որոշված ինչ որ խնդիրների եւ այլնի հետ, այլ ունենք ուղակի ժամանակացույց, որը հստակ կյանքի է կոչվում, եւ այդ տեսանկյունից եմ ես նայում եւ գտնում եմ, որ Հայաստանի այդ պրոարևմտյան վերակողմնորոշման այդ գործընթացը ինքը իր հունով գնում է առաջ անկախ բոլոր տեսակի վայրիվերումներին։ Դուք մեկ նշեցիք Վրաստանի հետ կապված վայրիվերում, բայց մենք տեսնում ենք, որ դա անգամ դա չի ազդում Հայաստանի ուրեմն արտաքին գործակցությանը եւ այն ծրագրերին, որոնք արդեն իսկ նշмарվել էին նախորդ 1-2 տարվա ընթացքում, հատկապես վերջին 1 տարվա ընթացքում դրանք շատ ինտենսիվ էին, անվտանգության բաղադրիչը վերափոխման է ենթարկվում, դա նոր չի սկսվել եւ շատ ինտենսիվ առաջ է գնում, եւ ձեր նշած այս հերթական հանդիպումը պետք քարտուղարի տեղակալուի մակարդակով եւ դրա վկայությունն է։ Դա ինստիտուցիոնալ ամրագրումն է հարաբերությունների աստիճանի բարձրացման ասպես։ Իհարկե, իրենք փորձել են նշել, որ մի նոր աստիճանի վրա են հիմա կանգնում եւ այդ ուրեմն ռազմավարական ուրեմն գործընկերության հանձնաժողով ասածը մի տեսակ, ես նախկինում չեմ հանդիպել այդպիսի տերմին, կարելի էր ասել ռազմավարական գործընկերության ենք գալիս երկխոսությունից դեպի գո, բայց այդ հանձնաժողով բառը, որ հետեղ մցրել են, որքան ես եմ հասկանում, նպատակը նա է եղել, որ ինչ որ մի համատեղ հանձնաժողով պետք է լինի, որը Հայաստանի ուրեմն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ գործակցության հարաբերությունների կառուցման ուրեմն խնդիրը պետք է լուծի։ Խողովակ, այսինքն ավելի շատ։ Դրա համար եմ ասում, մենք այս պահին այդ տերմինը ինձ թվում է երևի թե ոչ մի այլտեղ չի էլ եղել նոր հնարված, բայց հարկեն համարել հենց այդպես անվանել այս նոր ինչ որ մակարդակը, համ առանց համ նշելու համար, հատկապես նշելու համար, որ մին այլ մակարդակի վրա են բարձրացնում հարաբերությունները, համ էլ երևի այդ մարմինը ընդգծելու համար, որը պետք է կոնկրետ սինխրոնիզացիան իրականացնի։ Շատ լավ, պարոն Սարյան, եթե ելնենք այն տրամաբանությունից, այն հաշվարկից, եթե որ Ռուսաստանի արևմուտքի անմիջական մրցակցության հետ գործ ունենք եւ այս իրադարձությունները նաեւ դրա մի մասնիկն են, ապա խնդրեմ ասացեք տենդենսները ինչի մասին են հուշում, մի քանի փաստ ուղակի նաեւ հեռուստադիտողին հիշեցնելու, Արցախից ռուսական խաղապահների հեռացում, Հայաստանի 5 մարզերից ռուսական հենակետերի ապամոնտաժման գործընթաց եւ Զվարթնոցից ամսի 1-ից պետք է դուրս գան, կան այսպես
ենթադրություններ կամ սպասելիքներ, որ հաջորդը հայ-իրանական սահմանը կարող է լինել, այդտեղից էլ ռուսները դուրս գան։ Եվ իհարկե Վրաստանը չմոռանանք, նաև Ադրբեջանի ապակառուցողական եւ այսպես ավելի արմատականացումը վերջին շրջանում, որ ականատես ենք լինում պայմանագրի կնքման նախաշեմին, ըստ երևույթի ենթադրելու ենք Հայաստանի իշխանությունը, ինչի մասն է այս տենդենսը, դինամիկան։ Դե նորից պիտի վերադառնամ եւ նշեմ, որ ես Ռուսաստանի կողմից իր բոլոր այն միավորները, որ Հայաստանում կան, տարբեր անվտանգային միավոր ասեմ, կառույց ասեմ, այդ կառույցները, որ կան, դրանց կողմից դիմադրություն ես չեմ տեսել, չեմ տեսնում, հիմա էլ չկա մեծ հաշվով։ Դա ինչի հետևանք։ Նախկինում ես այստեղ ենթադրություն արել եմ, որ դա կապված է, որ ինչ-որ համաձայնություններ այնուամենայնիվ կան, եւ դա ըստ էության կարծես թե Ֆրանսիայի հետ ձեռք բերված ինչ-որ համաձայնությունների կոնտեքստում է եղել, բայց մենք միանշանակ կարող ենք պնդել, որ չկա այդ դիմադրությունը, այդ կառույցները, որոնք շատ հիմնավորապես գտնվել եւ հիմա էլ գտնվում են Հայաստանում, իրենց կողմից դիմադրություն չկա, բայց դրա փոխարեն կա ներքաղաքական դաշտում որոշակի խմորումներ, որոշակի արճակատում, լարվածություն, եւ այդ տեսանկյունից այո, Ռուսաստանը նախկինում էլ կարողացել է, ներկայումում էլ կարողանում է այդ միավորների միջոցով փորձել դաշտում Երևան, բայց դա չի իր հիմնական ուժը։ Ի վերջո չմոռանանք, հիմնական ուժը այն զինվորն է, ռուսական զինվորն է, որ կանգնած է Հայաստանի հողի վրա, եւ այդ տեսանկյունից հայերական գործիքակազմը աստերության։ Այո, մենք դրանք տեսել ենք, իզուր չի, չէ՞, որ ասենք իրենք օթանավականները բան մշտապես վերցնում են իրենց վերահսկողության տակ, բազավորումը որտեղ էին իրականացնում, ձեր նշած անգամ այդ դաշտերը, որ նշում եք, սահմանի երկայնքով եւ այլն, բոլորը են Տավուշում է, դուք Տավուշում եք, այո, Սիսիանում, Տավուշում եւ այլն, դրանք իզուր չի, այդ դրանք լրիվ պլանավորման են ենթարկվում, ամբողջությամբ պլանավորման են ենթարկվում, եւ խնդիր ունեն իսկապես տեղում օպերատիվությունը ապահովելու, կառավարելությունը ապահովելու, ուժային գործոնը ապահովելու, անգամ փակելու այլ տեսակի կոմունիկացիաները եւ այլ վերահսկողությունը ապահովելու։ Հիմա այդ տեսանկյունից, բայց հակառակ պատկերն էլ կա, չէ՞, դուք եք նշում, մենք էլ շատ լավ տեսնում ենք, որ այո, կա որոշակի առաջընթաց, ռուսական այդ կառույցները Հայաստանից հենակետեր ասենք, կա մեկ բառով երևի, հա, հենակետեր, առանձին հենակետեր դուրս բերելու հետ կապված։ Հիմա դա դիմադրության չի արժանանում, դա ինչ-որ համաձայնության կոնտեքստում է տեղի ունենում, հիշենք, որ վարչապետ, ուրեմն Հայաստանի վարչապետը Պուտինի հետ հանդիպման ժամանակ այդ որպես հետևանք, որպես արդյունք դա ներկայացվեց, երբ որ երկրորդ անգամ արդեն բարձր մակարդակում նշվեց, միչև այդ ըստ էության Զվարթնոցի հետ կապված ավելի ցածր սահմանապահ զորքերի ԱԱՑ-ի հետ կապված, ուրեմն պետական մարմինների մակարդակում, նամակագրություն, հա, գերատեսչությունների մակարդակով էր դա ներկայացվել, բայց հետո բարձր մակարդակով դա ներկայացվեց հանդիպումից հետո, այսինքն այդ համաձայնությունները բարձր մակարդակի վրա կայացվել են, եւ այդ տեսանկյունից էլ դիմադրություն մենք չենք տեսնում, այսինքն Ռուսաստանը ինչ որտեղ զիջում է։ Հիմա ինչպես մեկնաբանենք դա։ Մի կողմից իհարկե ակնհայտ է, որ կա արևմտյան ներթափանցում, ներազդեցություն, ներգործություն, եւ մյուս կողմից կա ռուսական կամած-կամած դիրքերի թուլացում, հեռացում եւ այլն։ Դա հարկադրված հեռացում է։ Դրա մի կողմից կարող ենք ուրեմն մեկնաբանել, որ դա կարող է ստվերում պայմանավորվածությունների արդյունք է, որովհետեւ դիմադրություն չի լինում անվտանգային, այդ բոլոր իմ ասած այդ կառույցների կողմից դիմադրություն չկա։ Կամ էլ Ուկրաինան է այսպես կենտրոնացել։ Դե այդ մրցակցությունը այնտեղ կա, բայց այդտեղ էլ թեժ դիմադրություն չկա, ընդհանրապես դիմադրություն չկա։ Հայաստանի քաղաքական դաշտը մի կողմ ենք առայժմ դնում։ Դրանից կխոսենք։ Հա, դրանից կխոսենք։ Հիմա մի կողմից կարող ենք մեկնաբանել, որ կա ինչ-որ ստվերային համաձայնություն, բայց մյուս կողմից մի այլ տարբերակ կարող է լինել, որ Ռուսաստանը
միգուցե շատ վստահ է իրեն զգում Հայաստանում եւ զուտ տակտիկական առումով այդ զիջումները տակտիկական զիջումներ են, որովհետեւ ստրատեգիական առումով ինքը իր հաշվարկները միգուցե եւ ճիշտ դուրս գան։ Արևմուտքը Հայաստանում ինչպես կարող է ներկա գտնվել, եթե ունենա պատուհան։ Այլ կերպ Հայաստանում արևմտյան ուրեմն ներկայությունը որևէ նշանակություն չունի, եւ այստեղ վտանգը հենց այստեղ է կայանում ռուսական ռազմավարական պլանավորման տեսանկյունից։ Միգուցե տակտիկական նահանջները շատ նորմալ դիտարկվել են եւ անգամ կամավորապես թողել են այդ ամեն ինչը տեղի ունենա կամ համաձայնվել են դրան, անգամ պայմանավորվել են, բայց ունենալով պլան Բ, հա բայց ունենալով պլան Բ ռազմավարական պլանավորման տեսանկյունից, շատ լավ հասկանալով, որ այդ ամեն ինչը ջուրն է գնալու, եթե Վրաստանում ռուսական գործոնը լիակատար չէ, հաղթանակի հասնի, Հայաստանի թեման կփակվի, Հայաստանի ռազմավարական տեսանկյունից Հայաստանի թեման կփակվի, այսինքն այս ամեն ինչին իրենք միգուցե շատ հանգիստ նայեն, հենց այն պլանավորման դիտանկյունից, որ ի վերջո Հայաստանը այլ պատուհան չի ունենա, Իրանը պատուհան չի արևմուտքի հետ հարաբերություններում, Ադրբեջանը պատուհան չի արևմուտքի հետ հարաբերություններում, այս ամբողջ Ռուսաստանի համար հենց Թուրքիային դեպի իրեն գրավելու խնդիրը եւ Վրաստանի միջոցով ըստ էության ինքը Հայաստանի հարցնել է լուծում եւ Թուրքիայի հետ բոլորովին այլ մակարդակի վրա շարունակում է իր երկխոսությունը, երկխոսությունը աշխարհակաղակական երկխոսությունը, եւ այդ տեսանկյունից երբ որ ինձ հարց է տրվում ո՞ր սցենարն է, ես իհարկե չեմ կարող հետ ասել, պետք է հետևել տենդենսներին, միգուցե Ռուսաստանի այդ ռազմավարական պլանի մեջ է դա մտնում, զիջել տակտիկապես, տակտիկական այդ բաներով զիջել, բայց ի վերջո հաղթանակած դուրս գալ, կամ իսկապես կա համաձայնություն արևմտյան որոշակի շրջանակների կամ կոլեկտիվ արևմուտքի հետ, հարավային Կովկասի հետ կապված, որը մենք ի վիճակի չենք տեսնում։ Իսկ եթե հարկադրված է ուղղակի ասպես այս ռեգիոնում իր ներկայությունը, ինչքան էլ մեր ականջներին անսովոր թվա, դարձել է երկրորդական կամ երրորդական բան Ուկրաինայի համեմատ, երկար ժամանակ զենքերի մատակարում տեղի չեր ունենում Ուկրաինային, գիտենք ամերիկյան այդ օրենսդիր մարմնում ռոբլեմներ կային, հիմա սկսել են մատակարարումները եւ Ռուսաստանն էլ, հա, ինչքան էլ ուժեղ պետություն էլ, բայց ռոբլեմներ է ունեցել մարտի դաշտում եւ հիմա ըստ էության Ուկրաինան նաեւ զորահավաք է իրականացնում, որոշակի Բրունսկի մեծացում ուկրաինական տեղի է ունենալու ռազմաճակատում, այ դուք չեք դիտարկում, որ ինչ որ իմաստով մենք երբ որ հիմա խոսում ենք 21 թվականի Ռուսաստանի մասին, իսկ կարող է 24 թվականի Ռուսաստանը ուղղակի հարկադրված է հեռանում։ Չեմ, ընդհանրապես այն ինչ որ կատարվում է, դա հարկադրված լինելու արդյունքում է, որ այս ոչ գործընթացները կան։ Մենք նախկինում էլ ինչքան խոսել ենք, հենց դրանից ենք խոսել, որ նա ստիպված է այս քայլերին գնում։ Ընդհանրապես հարավային Կովկասում 2020 թվականից այս կողմ տեղի ունեցածը բոլորը այդ հարկադրանքի հարկադրված լինելու արդյունքում են այդ զարգացումները տեղի ունեցել։ Մենք ուղղակի փորձում ենք հասկանալ ի վերջո հարավային Կովկասում Ռուսաստանի ներկայությունը ինչ մակարդակի վրա է մնալու կամ ընդհանրապես այդ ազդեցության գոտի ասածը վերափոխման ենթարկվելու է, թե չէ։ Ի վերջո հարավային Կովկասը եղել է ռուսական ազդեցության գոտի արդեն վերջի 200 տարվա ընթացքում։ Հիմա շատ մեծ փոփոխություն է տեղի ունենում, այդ փոփոխությունը վերջնական է լինելու, ժամանակավոր է լինելու, ինչ որ մասնաբաժիններ փորձելու է պահել, թե չպահել։ Մենք այդ պահելու բանը մենք տեսել ենք Զանգեզուրի միջանցքի հետ կապված ողջ գործընթացը, դրա վկայությունն է նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ, վերջի կետը, որտեղ որ ռուսական դաշնային անվտանգության ծառայության այդ զորքերը պետք է վերահսկողությունը իրականացնեն, հենց դրա վկայությունն է հարավային Կովկասում իր վերահսկողությունը պահելու խնդիր է լուծում։ Բայց մենք նաև տեսնում ենք, որ այդ կետը հենց այնպես ինչպես նշված է, դրա կատարման հետ կապված խնդիրներ են, չէ՞, մենք չի կատարում այնպես ինչպես գրված է, այո, եւ չեն էլ ուզում կատարել, այսինքն կոնկրետ գոնե Հայաստանի ղեկավարության մակարդակով այդպիսի վկայություն կա եւ այդ դիրքորոշումը ուրեմն պահում են
Իրանը, Արևմուտքը եւ այլն, Հայաստանի այդ սուվերեն տարածքի սուվերենության պահպանման, կոմունիկացիաների նկատմամբ եւ այլն, եւ դրա համար էս այդ կետը չեն կարող կյանքի կոչեն, այդ պայքարը կա։ Հիմա դա է գլխավոր կռիվը Ռուսաստանը հենց հիմա։ Դե դրա միջոցով նաեւ մնացած խնդիր իր ներկա լինելու խնդիրներ են լուծվում, բայց դա շատ էական է, որովհետեւ եկեք իրենց տեսանկյունից էլ նայենք, էլի Գյումրիի ռազմաբազան իրենք ոնց են սնուցելու։ Ինչ միջոցներով Իրաններ, ասենք թե հիմա եթե Հայաստանը բոլորովին այլ դաշտում է հայտնվում, Իրանից սնուցումնել այդ դրա համար Վրաստանի հետ կապված եւ այլն, իրենք էլ փակուղու մեջ են գտնվում, այնպես ինչպես հիմա Հայաստանն է փակուղու մեջ, Հայաստանի մեջ Ռուսաստանն է փակված, Հայաստանը ինչքան փակված է, կրկնակի այդքան փակված է ռուսական 100-րդ ռազմաբազան։ Եվ այդ տեսանկյունից այդ որ դեպի որ կողմ կգնա, որ պարտությունը որ կողմը կկրի, պարզ է, որ ինքնին 100-րդ ռազմաբազա էլ ոչ մեկին պետք չի լինի, որովհետև դրա սնուցումը առանց սնուցման հնարավոր չի։ Դա կյանքի կոչել։ Շատ լավ, պարոն Սորան, տեսեք, տասնամյակներ շարունակ Հայաստանի անկախությունից ի վեր Հայաստանի քաղաքական շերտերը պրոբլեմ չեն համարել, շատ մեծ մասամբ, այսպես տարբեր առանձին մտածողներ համարել են, որ Հայաստանի Հանրապետությունը չի վերահսկում իր արտաքին սահմանները։ Դա ինչ է նշանակում, որ ըստ էության ուրիշն է որոշում, դու լինես անվտանգ թե չլինես, սահմանները պաշտպանված լինեն թե չլինեն, դու մարտի դաշտում քանի ժամ կարողանաս կռվել, քանի ժամից քոն փամփուշտները ավարտվեն եւ տեղ չհասնի, օրինակ Հյուսիսից, հա։ Եվ մի այլ հարց է այստեղ առաջ գալիս, մենք որ պարագայում կտեսնենք քաղաքականության տրանսֆորմացիա, որ Հայաստանը փորձի սուվերենությունը ոչ թե այսպես հայտարարել, այլ դա կյանքի կոչել իրականության մեջ, հա։ Եվ այստեղ մի այլ տրամաբանություն կա, որ քաղաքական գործիչները Ռուսաստանի այդ մեծ դերակատարությունը, որ մեր կյանքում դրել են, հա, նաև ամփոփված է եղել են բանաձևի մեջ, որ ռուսը չլինի, թուրքը մեզ կուտի տրամաբանության մեջ, եւ մենք ինչ ենք տեսել, որ Թուրքիան եւ Ռուսաստանը, շատերն ասում են ռուս-թուրքական բան, բայց Թուրքիան եւ Ռուսաստանը շահեր են ձևակերպել, առևտուր են արել եւ շատ հաճախ վճարողը մենք ենք եղել, մի տարի առաջվա իրադարձությունները գուցե դրա ապացույցն են։ Ինչպես դուրս գալես կաղապարից, կամ չգիտեմ, այս մի փակուղել միգուցե սա մեր համար է 200-ամյա, 300-ամյա, 100-ամյա, բայց մենք տեսնում ենք, որ դա կարող է բերել պետականության կորուստի իստեղության։ Ինձ չի թվում, թե պետականության կորուստի կբերի, եթե մենք գիտակցենք մենք ինչ ենք ուզում եւ այլն, կամ այդ ինչ որ նկարագրեցիք մտածողության հարց է, առանց մտածողության փոփոխության ոչինչ էլ հնարավոր չի հասնել։ Իհարկե մենք այդ, եթե մենք մեր մտածողությունը չփոխենք, բնականաբար պետականություն կկորցնենք։ Հիմա այդ մտածողությունը, որ մեր արտաքին սահմանները պետք է ուրիշները պահեն, դա բան նստած է, չէ՞, այտենց շատ արմատապես նստած է։ Եվ գնայք, որ քաղաքական գործիչները, որ հարց են տալիս, ո՞նց անեն, մենք պահենք, դողում են։ Դե դրա համար եմ ասում, հիմա մտածել։ Երբեք չեն մտածել այդ թեման։ Կարող են մտածել, բայց այն վախերը, որ սերմանել են իրենց, այդ վախերը արդեն իրենց շատ սպառնալից են թվում։ Հիմա Թուրքիայի հետ օրինակ սահմանը, հլ տեսեք, ասենք Ադրբեջանը մի կողմ եմ թողնում, որովհետեւ մենք պահել ենք, մենք հաղթանակ ենք տարի 94 թվականին, մենք ուժ ենք մեր մեջ գեներացրել եւ հասկանում ենք, ինչի մենք պետք է այդ սահմանը պահենք, բայց 200 տարի գոնե այն աշխարհակաղակական կոնտեքստում, որը մեզ սերմանվել է, որ դա մեր անվտանգության համար է եւ այլն, եւ ցեղասպանությունը առավել եւս եկել հիմնավորել է այդ մտածողությունը, բերել, հանգեցրել էր նրան, որ մարդկանց մտածողության մեջ չկա, որ Թուրքիայի հետ սահմանը մենք ինքներս պետք է պահենք։ Հիմա ում էլ հարցնենք, այո, այդ միանգամից մարդիկ ընկնելու են մեծ բանի մեջ, ինչով ես պահելու, ինչ, չգիտեմ, զորքով, ինչ զենքով, ինչ Թուրքին բերում եք Երևան, ինչ փողով եւ այլն, հա, այս հարցերը դրվելու են։ Դրա համար եմ ասում, մենք միչև այդ մտածողություն չկարողանանք փոխել մեր մեջ, բնականաբար, եթե այդպես ենք մտածելու, միշտ խաղադրույք են մեր վրա կատարելու, առևտրի առարկա ենք լինելու եւ այլ, այդ ամեն ինչը, բայց այն ինչ որ հիմա է արվում, ասենք վերափոխել
մի ազդեցության գոտուց դուրս գալ ընկնել մեկ այլ ազդեցության գոտի, նույն բանն է մեծ հաշվով, որովհետև այդ փիլիսոփայությունը չես փոխում, միանգամից էլի նույն բանն է, թե ռուսները մեզ դավաճանել են, այ ռուսերին պետք է փոխենք ավելի բարի քերիով, վատ քերի էր, պարզվեց, կամ մի ժամանակ լավ քերի է եղել, հիմա վատ քերի է, հիմա բարի քերիով, բայց մեծ հաշվով բանը փիլիսոփայություն չի փոխում, չէ, էլի հույսը ուրիշի վրա է, հիմա եթե հույսը ուրիշի վրա է, բնականաբար այդ ուրիշն էլ, եթե այսօր քեզ չի վաճառում, վաղը շատ հանգիստ կարող է քեզ վաճառել, դե այստեղ քաղաքական միտքը պետք է աշխատի, որ եթե դու նույնիսկ մտնում ես այդ խաղի մեջ, կարողանաս քո ռեսուրսները ուժեղացնել, կարողությունները, որպեսզի երբ որ քեզ ուզենան վաճառել, առնվազն թանկ վաճառել։ Չէ, տեսեք, դուք մոտավորապես այն տրամաբանության մեջ եք, որ մենք այս սահմանը բարի քերուն հանձնենք, բայց ուղղակի մեր շահերը բարձր պահենք, որ ինքը մեզ չվաճառի։ Չէ, ես անձամբ մտածում եմ, որ մենք պետք է մեր սահմանը պահենք, կարողություններ ունենալով։ Այդ կարողությունները կան, այնպես չի, որ չկան։ Այդ դա կարևոր նշան։ Կարողությունները կան, մարդիկ ուղղակի 3 միլիոն բնակչություն ունի, որը բավարար է համապարփակ պաշտպանության եւ անվտանգության համակարգը կայացնելու համար, որը մեր անվտանգության բարձիկն է լինելու։ Այլ սпасել, որ այլ երկրներ քո անվտանգությունը կապավեն, իրենք կապավեն այն ժամանակ, երբ որ շահեր ունենան եւ կարողություն տեսնեն քո մեջ։ Հիմա եթե մենք այդ ճանապարհով չենք ընթանալու, բնականաբար նորից բարի քերիների առևտրի առարկան ենք դառնալու։ Այսօր չէ, ուրեմն վաղը։ Վաղը չէ, ուրեմն վաղը չեմ ծուր հաստատ։ Բայց այդ մտածողությունը պիտի փոխվի։ Ի վերջո պիտի փոխվի եւ չմոռանանք, Արցախը հենց այդ ձևով էլ հանձնվել է։ Արցախը, երբ որ այդ բարի քերիներին հանձնվեց, մենք տեսանք, չէ՞, դա ինչքան տևեց։ 3 տարի ընդամենը։ Երբ որ սահմանը մենք ենք պահում, եթե Սյունիքում չէ այդ նույն դեպքը տեղ ունեցավ, ռուսական ուղեկալը որ այնտեղ էր, բայց այդ դեպքերը որ ներքին հանդի եւ այլն, ուզում եմ ասել, իրենք այնտեղ գտնվում են ինչի համար, իրենց շահերի համար են գտնվում, այդ շահը վաղը մի սոր առևտրի առարկա կդարձնի մեզ, ուրեմն կվաճառեն, չի դարձնի, քո հետ կսկսեն առևտրի մեջ մտնել, քեզ վախեցնել, քեզ մնալ եւ այլն, մնալու համար։ Միտքը գիտեք ինչի մասն է, որ եթե կա այդ աշխարհ քաղաքական մրցակցություն եւ այս ռեգիոնի համար պայքար է գնում, այդ թվում Հայաստանի համար, ով կդնի իր դրոշը որպես գործընկեր հանդես գալով կամ այլ կարգավիճակով, Հայաստանը ոնց պետք է այսպես տնորինի իր աշխարհագրական դիրքի առավելությունը, իր պետականությունը, անկախությունը եւ ինքնիշխանությունը ուժեղացնելու առումով, այսինքն ոչ թե քերիների փոփոխության տրամաբանության, այլ քեզ դիրքավորես որպես գործընկեր, կարևոր գործոն նաև, դերակատար, ինչ որ մի դեր կատարելու, որպեսզի քեզնից ինչ որ մի բան ներկայացնես։ Այդից պետք է սկսեիք, Ռոբերտ ջան, երբ որ այ դա բերեք առաջի պլան, նախ ինքդ քեզնից ինչ որ բան պետք է ներկայացնես, որ քո հետ սկսեն քո նշած ձևով հարաբերվել։ Եթե քո նշած ձևով հարաբերվելը որպես ինքնույն սուբյեկտ հարաբերվեն, սուբյեկտային վարք ցուցաբերես եւ այլն, բայց պիտի ինչ որ բան քեզնից ներկայացես, այդ ինչ որ բան քեզնից ներկայացնել սկզբից մտքից է գալիս, նորից եմ ասում, եթե դու քո մտածողությունը չես փոխում, դու մտածում ես, որ կան այնտեղ մեծեր հզորներ, մենք ընդհանրապես պետք է իրենց խաղերի մեջ իշխոր մեկի թևի տակ տեղավորվեն կամ սրա բանը անենք նրան դուր գալու համար, կամ սրա ինչ որ, հիշում եք Նիկոլ Փաշինյանը, որ Իրան էր գնում, Չինաստան էր գնում, բերում էր Սանկտ Պետերբուրգի կոնֆերանսին եւ այլն, միջև պատերազմ 2020 թվականի 18-19 թվականների հիմա այդ, եթե այդ մտածողությամբ ենք մենք պետություն կառուցում, բնականաբար այդտեղ ոչինչ չի լինելու, բայց եթե այլ տրամաբանությամբ ենք կառուցում, ուրեմն մենք մեզից ինչ կարանք ներկայացնենք, այդտեղ պիտի արդեն սկսենք, մենք մեզնից ներկայացնելու հետ կապված մեր անվտանգության խնդիրը կարողանում ենք լուծել, որպեսզի մենք մեզնից ինչ որ բան ներկայացնենք, եթե պետքա որ այդպես հարցը լուծենք, ուրեմն ո՞նց մենք դա անենք, պետությունը պետք է մոբիլիզացվի,
շատ լուրջ կազմակերպական կառավարման դաշտ մտնի եւ ամբողջ հանրությունը հասկանա, որ ինքը մոբիլիզացվում է կոնկրետ պետականաշինության գործում, բանակի կառուցման գործում, համապարփակ անվտանգության պաշտպանության համակարգը, պաշտպանական ուրեմն շրջանները կառուցելու գործում, զենքի հետ կապված, զենքի մշակույթի հետ կապված, տնտեսության կառուցման, ռազմական արդյունաբերության կառուցման եւ այլն։ Այս տտեսությունը ինչպես է կառուցվում։ Սովորեն կառուցումը բարձրացումն է, այսինքն հաստատության մեխային ձեր ասածը։ Հա, իմ ասածը մոբիլ շատ ծանր, բայց կարևոր մոբիլիզացիան է։ Դե դա ծանր աշխատանք է ընդհանրում եւ եկեք նաեւ խոստովանենք, որ մենք շատ հաճախ չունենք էլ այն գիտելիքը, որը Չէ, ինձ չի թվում, որ դա այդպես է։ Խնդիրը ուրիշ տեղ է, կառավարողները այդ որակները չունեն։ Այդ կարա իրենց որ հարցնես, իրենք հենց այդտենց կպատասխանեն, մենք սա չունենք, նա չունենք։ Չէ, ուղղակի իրենք այդ նախ այդ հատկանիշները չունեն։ Խնդիր է չեն դրում։ Այդ մենեջերական հատկանիշներն էլ չունեն, մարդկային են որակները չունեն, որ նման կարգի խնդիրներ դնեն լուծեն։ Իրենք ախր մեր աչքի առաջ է, չէ, ասենք հյուսիս հարավ ճանապարհի կառուցումը եւ այլ եւ այլն, որ տենդեր են հայտարարում, եթե թունելները պիտի պարսկական Իրանի, ասենք, ինչ որ բան շահի, որովհետև մենք այդտեղ որևէ կարողություն չունենք, չգիտեմ։ Մեր նախագծային ինստիտուտները 30 տարի բացի թողի վիճակում էին, անգամ հատ մեծ կամուրջ էլ չեն նախագծել։ Այդ մասնագետները, որ եղել են ժամանակին, հիմա կամ մահացել են կամ ծեր են, եւ ուզում եմ ասել, մենք ինչ ենք արել։ Մենք այդ դպրոցները պահպանել ենք, ինստիտուտները պահպանել ենք, այդ լաբորատորիաները պահպանել ենք, ինչ ենք արել։ Ոչ մի բան չենք արել։ Հետո էլ ասում ենք, մենք ոչ մի բան չունենք, բայց մենք դրա այդ քաղաքականությունը չենք վարել, չէ՞։ Պետության կառուցումը այդպես է։ Այսինքն խնդիր չի դրվել, որ նաև գիտելիք կուտակվի, գոյացվի, մասնագետներ պատրաստվեն, այն որ պետությունը ինչ-որ մի խնդիր դնում է, հաստատ ռեսուրսներ կաճեցնի այդ խնդիրը։ Դե իհարկե, մենք բուհերը անգամ բուհ եւ արտադրություն այդ ամբողջ շղթայի մեջ բանը 100%-անից խզում է, 100%-անից։ Կարևոր բաներից ենք խոսում, չգիտեմ ինչքանով եք նա ուզում խոսենք ներքաղաքական դրությունից։ Ինձ շատ կարևոր եւ հետաքրքիր է թվում այդ զրույցը, կարծում եմ շարունակելու առիթներ կունենանք։ Ինչի մասն է Հայաստան ներքաղաքական իրադրությունը, նաեւ մեր զրույցի առաջին մասի համատեքստում դիտարկել։ Հայաստանի ներքաղաքական իրադրությունը ուրեմն արտաքին դաշտում տեղի ունեցող գործընթացների հետևանքն է։ Չմոռանանք, որ օրինակ ներկայումս փողոցային այդ պայքարը, որ կա, դա ծակել է Տավուշի մարզի որոշակի հողեր թշնամուն հանձնելու պատճառով։ Այդ եւ դրանով է շարժման անունն է անգամ այդտեղից ծակել եւ այլն։ Ուզում եմ ասել, այդ արտաքին հարաբերություններից ածանցված բաներ են։ Բնականաբար նման կարգի զարգացումները ուղղակի իրենց վրա կրում են նաև, կամ միջև այդ խթանվում են, կամ իրադարձության զարգացման հետ համահունչ արտաքին դերակատարները միջամտում են, փորձում են իրենց շահերին ծառայեցնել, հնարավորություն են դիտարկում եւ այլն։ Եվ դա ի վերջո գալիս հանգում է նրան, որ դառնում է աշխարհակաղակական նաև այդ մրցապայքարի ինչ որ մի փոքր դետալ, փոքր, հա, այդ տեսանկյունից պետք է նայենք այն ինչ, բայց ի վերջո ածանցյալն է նրա ինչ որ կատարվում էր արտաքին դաշտում, չէ՞, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում, Հայաստան-Ադրբեջան, որտեղ կար միակողմանի զիջումների քաղաքականություն եւ որը հայ հանրությունը մերժեց, մերժեց եւ այս մենք ստացանք փողոցային պայքար։ Ընդ որում փողոցային պայքարը ինչ հանգուցալուծման կհասնի, անհայտ է։ Ես ես մեր նախորդ ուրեմն հանդիպման ժամանակ հենց դրա մասին եմ ասել, որ սյուն տեղադրելը դա Պանդորայի արկղը էր, բացեցին եւ մենք դրա մեջ ենք գտնվում։ Այդ անընդհատ ժողովուրդը չի խաղաղվում, չի էլ խաղաղվելու, որովհետեւ այն ինչ որ տեղի է ունեցել, դա ուղղակիորեն հայ ժողովրդի ուրեմն ցանկություններին դեմ իրավիճակ է։ Իսկ զուտ Հայաստանի իշխանություն, խորհրդանական դիմություն, այս մենք եկեք, դուք ճիշտ եք ասում եւ բոլորը դա ուղիղ եթերում տեսել են, այս
մարդկանց այդ բողոքը կիրանցի, մեր բնակիչները ոսկեպարի դրանք կային եւ փաշտները, երբ որ գնում են այդտեղ մարդիկ շարքային բանավեճի մեջ են մտնում, ունեն դժգոհություններ, ունեն անվտանգային այսպես սպառնալիքների զգացողություն եւ դա անհնար է հերքել, որովհետեւ դա հենց փաստ է, բայց այս հարցը տեղափոխվեց, ով կլինի վարչապետ տրամաբանության եւ տիրույթ տիրույթի մեջ, պարոն Սարգսյան։ Դե որովհետեւ այդ խնդիրը չլուծվեց ուրիշ այլ կերպ։ Այսինքն արհամարեց կառավարությունը այդ խնդիրը։ Ինչի արհամարեց, մոտավորապես ցույց տալով, որ Ադրբեջանի հետ իրենք միակողմանի զիջումների քաղաքականությունը շարունակելու են վարել։ Բնականաբար պիտի խնդիրը քաղաքականանար, կառավարման ուրեմն այդ որակը չի բավարարում հանրությանը, այդ նման կառավարությունը չի բավարարում հանրությանը եւ դրան փոխելու խնդիր է առաջ գալիս։ Դա տրամաբանորեն հենց այդ զարգացում պիտի ունենա։ Իսկ շահառուների մասին։ Բայց շահառուները արդեն ինչքան շահագրգիռ կողմեր կան արտաքին, միանգամից թափվում են, փորձում են ամեն մեկի հիշագանակները հանել։ Հիմա դա էլ տեղի ունեցել, բնականաբար։ Այլ չեմ ասում, որ եթե լուրջ, սուր արճակատման խնդիր դրվի, Հայաստան քաղաքացիական պատերազմի մեջ կարա հայտնվի, եթե կողմերը, արտաքին կողմերը հանկարծ ու որոշեն, որ իրենք ստեղ սկզբունքային շահեր ունեն եւ պետք է դրանց կիրառման միջոցով փորձեն իրենց շահը սպասարկել կամ թույլ չտալ մեկ այլ կողմի դիրքերի հզորացում։ Դե արյուն թափվելը հաստատ մեր օգտին չի կապ չունի։ Բնականաբար ես բայց եկեք նորից հետ գնանք, որտեղից էս ամինչը սկսվեց։ Երբ որ կառավարություն չի հասկանում ինչ է անում, երբ որ չի հասկանում, բնականաբար գործընթացները մտնում են այնպիսի փուլ, որտեղ որ ինքը զարգացումների արդեն բանը չի, այդ պուլսից ընկնում է եւ զարգացումները ուր կտանեն արդեն, այդ ուժերի մրցապայքարն է գալիս, շահերի ուրիշ դաշտ է մտնում։ Ուզում եմ ասել, մենք ինչքան էլ հիմա մեկնաբանենք, որ դա լավ տեղ չի տանելու, ես ասում եմ, հա, լավ տեղ չի տանելու, մեզ դա բացարձակ Հայաստանի պետական շահերից չի բխում, բայց եթե ոնց է կանգ առնես, ոնց դա թույլ չտաս։ Դու կառավարության վարկագծի հարց եք առաջ քաշում, կարծում եմ կհամաձայնեք, որ մեծ փոփոխությունների շրջանում ենք ապրում, դե ներքինը միգուցե ոչ կամ այո դա ապագան ցույց կտա, բայց արտաքին իմաստով բավական է։ Դե իհարկե, բայց ամբողջ աշխարհն է դրա մեջ հիմա գտնվում։ Ինքը չի որ հիմա։ Այդ վերջին հարցը ուրեմն այդպես ձևակերպեմ, մենք դեպի ինչպիսի աշխարհ եւ աշխարհակարգ են գնում, պարոն Սարան, ինչպիսի ուժերի հարաբերակցությամբ, ինչպիսի կանոններով, արդյոք բռի եւ հարկադրանքի ուժի սպառնալիքի հեգեմոնիայով, թե ամեն դեպքում միջազգային իրավունքի հարկմամբ, ժողովրդավարության արժեքների պաշտպանության համատեքստում ուր է գնում այսպես պրոցեսը։ Ամեն դեպքում մենք տեսնում ենք, որ իրավունքը ոտնահարվում է, ամենտեղ է ոտնահարվում, ամենավառ օրինակը Պաղեստինն է, ցեղասպանություն է ամբողջ աշխարհի առջև կատարվում եւ միջազգային հանրություն ասած է ի վիճակի չի այդ ցեղասպանությունը կանխել, ուղակի ի վիճակի չի։ Հիմա դա իր հերթին, վերադառնալով ուկրաինական պատերազմին, տեսնում ենք հազարավոր կիլոմետրեր անմարդաբնակ են դառնում, ավերակ են դառնում եւ անգամ հարց է, թե դա քանի տասնյակ կպահանջվի, որպեսզի մարդը այդտեղ կարողանա նորից կենսա գործունեություն ծավալել, մինապադաշտերը, չգիտեմ, ավիր այդ ընդհանրապես բնությունն է լրիվ խաթարված, բնակավայրեր հողերին լրիվ հողին հավասարեցված եւ այլն, բայց մեր բնակչությունից այդ տարածքները արդեն զրկված է։ Հիմա այդ ամայի տարածքները ընդ որում գիտեք աշխարհի լավագույն սևահողերն էին այդտեղ, չհաշված այդ Կուզբասի, Դոնբասի, ասենք ավազանը, եւ նկատում եմ հանքային ռեսուրսները եւ այլն, հանքահումքային։ Հիմա այդ տեսանկյունից մենք նաեւ հիշենք, որ կատարվեց ինչ Ռուսաստանը ըստ էության ինտերվենցիա իրականացրեց մեկ այլ երկրի տարածք, որը ՄԱԿ-ի
հիմնադրման օրվանից չլսած բան էր։ Ասենք անգամ լինում է նույն Ռուսաստանը Ղրիմը երբ որ ռազմակալեց, էլի ինչ որ այնտեղ հանրակրվե իրականացրեց, հիշում եք երբ մեկ օր, հա, գոնե իրավական ինչ որ մի բան ծահեց, ձևակերպում տվեցին, բայց սա բոլորովին ուրիշ բան էր, չէ՞։ Հիմա դրա համար պիտի հասկանանք, որ երբ որ դուք ասում եք իրավունք եւ այլն, իրավական պետություն, իրավական աշխարհ կառուցել եւ այլն, ոչ ոք չի կարող ասել այդ նոր կառուցող պետությունը ինչպիսին կլինի, ինչ արժեքների վրա կլինի։ Տեսեք, այս վերջի Եվ այստեղ հեգեմոնիայի պահնել է կարևոր բազմաբևեր, միաբևեր։ Շատ բան է կարևոր, հաղթանակած կողմերը ըստ էության իրենց արժեքներն են պարտադրելու աշխարհին։ Հիմա եթե արևմտյան աշխարհը, որը հաղթանակած էր դուրս եկել նախորդ աշխարհակարգի կառուցման շրջանում, մարդու իրավունքներ էր առաջ մղում եւ այլն, բայց հիմա դա ինչի՞ են մարտկացնում, որ դրանք են լինելու այն արժեքները, որի վրա կառուցվելու է նոր աշխարհը։ Հանգիստ կարող է լինել ազգերի իրավունքները, կարող է լինել, չգիտեմ, ինչ որ էլիտաների իրավունքները, դե Բեռնապետերը ուզում են հարկադրել ուժի իրավունքի, այսպես ասենք, եւ այլն, հա, հելենիստական այդ քաղաքակրթական տեքստը, որքան կտրի իմ սուրը, այնքան նա իմն է, այդ հելենիստական այդ բաններ, քաղաքակրթական բանաձևներ, նաեւ մեր վարշակ խորհրդանցին վարշակ թակավորին այդպես էլ նկարագրում են այդ տեքստի մեջ։ Ուզում եմ ասել, այդ մարդկանց թող չթվա, թե այն աշխարհը, որ իրանք տեսել են, հենց դա է միայն։ Ոչ ոք չգիտի հիմա ինչ աշխարհ կկառուցի, կախված թե ովքեր կհաղթանակեն, ինչ արժեքների հիման վրա այդ նոր աշխարհը կկառուցվի եւ այլն, բայց հետել չմոռանանք, որ սրա հետ միաժամանակ այս աշխարհի վերափոխման հետ միաժամանակ տեխնիկական վերափոխում է, տեխնիկական հեղափոխություն է կատարում արհեստական ինտելեկտի եւ ռոբոտների հետ կապված։ Այնպես որ անգամ անհայտ է մարդկության կենսաբանական զարգացման ընթացքը, կամ չգիտեմ, լինելության ընթացքը, ինչ իրավունքների, ինչ բանի, ոնց են այդ տարաբաժանումը տալու եւ այլն, շատ բան է անհայտ մեզ։ Բայց խնդիրը հետեւյալի մեջ մենք պիտի դիտարկենք, ի վերջո կան տանող ուժեր, չէ՞, աշխարհը, եւ պատերազմները աստեյության այդ պերիֆերիաների վրա է, այդ սահմանային իր շրջանների վրա է, որտեղ համատարած արժեզրկում է տեղի ունենում, ապա սուբյեկտայնացում է տեղի ունենում, եւ Ուկրաինան օրինակ, Պաղեստինը եւ այլն, եւ այդ տեսանկյունից մենք կկարողանանք գոնե ինչ որ չափով պահել մեր սուբյեկտայնությունը, մենակ դա չեմ ուզում նշել, ուղղակի ուզում եմ այդ կարողություն ունակությունը նշել, այն աշանի չպիտի ավիրվես, փլուզվես, որ ընդհանրապես ուրիշները քո փոխարեն որոշեն քո ճակատագիրը, ոչ միայն ուրիշները որոշեն, այլ ստեղ ապրելու միգուցե միջավայրել չմնա, շատ բարդ է այս իրավիճակում կարողանալ ճիշտ ճանապարհը ընտրելը։ Երևի առավելագույն ռիսկը, որ պետք է հաղթարել, ինքդ քո դեմ որոշումներ չկայացնելու իրավիճակին գոնե գալ, նվազագույն։ Այ այստեղ մի կա շատ կարևոր բան կա, թվում է դրա լավագույն լուծումը ներկա կառավարողները որտեղ են տեսնում, անընդհատ զիջելու մեջ են տեսնում, իրավունքների զիջել, բայց դա որևէ տեղ չի տանում, այդ մարդիկ չհասկացան, որ դա ոչ մի տեղ չի տանում, որովհետև ի վերջո դու բոլոր տեսակի ունակություն կարողությունները թանձնում ես, և մեծ հաշվով դու ոչնչացվելու ես, դրա վերջը ոչնչանալն է, դրա փոխարեն ինչ է պետք անել, ինձ թվում է այդտեղ իսկապես մոբիլիզացիան մենակ կարող է փրկել, պետությունը պետք է իսկ մոբիլիզացվի պետականաշինության, պետության կառուցման գործի մեջ, ամբողջ ժողովուրդը, բարոբ մարդիկ չպիտի լինեն, չգիտեմ, բոլորը պետք է իմանան իրենց վաղվա անելիքը որն է, մյուսօրվա անելիքը որն է եւ այլն։ Գիտեք, թվում է, թե այս ներկա աշխարհում, երբ որ գինու փառատոն է, չգիտեմ, վարդավառ է եւ այլն, թե հաճույքի ինչ որ մեծ դաշտ է, մենք ինչի՞ պիտի գնանք, բայց մենք եթե ուզում ենք, որ Պաղեստին չվերածվենք, մենք պիտի այսօր մոբիլիզացվենք արդեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ֆակտոր TV-ում հյուրընկալել էինք Սարո Սարոյանին։